Ողջույն, պարահանդես նախագծի ուրբաթ օրվա օրագիրն է Շանթի եթերում։ Ինչ ենք դիտելու այսօր։ Երրորդ գալահամերգին մասնակիցները պարեցին վիենական վալս։ Եվ սամբա։ Նախագծից դուրս եկավ երկու զույգ։ Ինչ են պարելու մասնակիցները այս շաբաթ՝ Լուսինե և Ռոբերտ, Ալլա և Գոգա։ Եվ վերջում, ով և ինչպես է պատրաստում մասնակիցների պարային հագուստը։ Ես քնարկին ասել եմ, լավ բարել է ինձանից, SMS-ները քո քեզանից են։ Իմ համար էս նոր բան, այսօր մենք նոր աշխարհ, հա։ Լքում է նախագիծը։ Արիկա եւ քնարիկա։ Արիկ եւ քնարիկ։ Արիկ եւ քնարիկ։ Ոնց եք, թեթևացած եք, թե դեռ տխուր եք։ Լավ ենք։ Ես շատ լավ եմ։ Ուղղակի հիվանդ եմ մի քիչ։ Դե չէ, ամեն ինչ լավ է։ Զգացում։ Արի, որ ասեցիր, բոլորին քվեարկելես, բացի ձեզանից։ Կարո՞ղ է հենց այդ մի ձայնը, որ պակասում էր։ Ահա, հնարավոր է դες բանը լինի։ Բայց չէ, չեմ կարծում այդպես ինչ-որ բան եղավ։ Ուղղակի ես ասել եմ, քվեարկել եմ ու էլի քվեարկելու եմ։ Դա հիմա արդեն նախագծում չեք, որ զույգին եք քվեարկելու եւ որ զույգն է։ Զույգերին երևի։ Սիմպաթիան որ զույգի նկատմամբ ավելի։ Դու ասա։ Օրինակ ես երկու զույգ կա, որ իմ համար իրանք լավն են։ Մեկը Եվա Պետրոս զույգն է, երկրորդը իմ համար Գևորգ Ձիաննա զույգն է, որի հետ որ մենք պարապել ենք նույն դասատուի մոտ, ու բացի են իրանք լավ կպարեն թե վատ կպարեն, չնայած չեմ հասկացում թե լավ պարեն, բայց ես իրանց երկուսին եմ այդ երկու զույգի համար եմ։ Ահա։ Քանի դու։ Ինձ համար երեքն են։ Էլի Գևորգ Ձիաննա, Սուսաննա Հարութ ու Անդրանիկ Իվետա։ Կուզենա, որ երեքում երեքին էլ վերջում տեսնեմ նախագծի մեջ։ Դու կուզենաս, որ երեքն էլ միանգամից հաղթեն, չէ՞։ Միանգամից։ Միանգամից մեկը հաղթի։ Հարիք, ես երեք շաբաթվա ընթացքում սովորեցի պարել։ Ես կպարում եմ միջև այդ, բայց հա, չեն էլ շիվ, որ ես պարել չեմ իրացել։ Ես հասկացա։ Չէ, սովորեցի իհարկե, ես ինչ-որ լուրջ բաներ չէ։ Չէ, ոչ մեկ էլ թող չասի, որ ինքը լուրջ բաներ սովորեց կամ կսովորի այս ընթացքում, որովհետև լուրջ բաներ սովորելու համար մոտավորապես ես ինչքան գիտեմ, քնարիկը պարում է արդեն 10 տարուց ավել, հա։ Այսինքն տարիներ են դրա համար պետք։ Ուղղակի սա ինձ համար ինչ-որ զուտ դերասանի կամ երգիչի համար ինչ-որ մի որոշակի շրջան է, որտեղ որ կարելի է ինչ-որ բաներ սովորել, բայց շատ փոքր բաներ։ Նախագիծը կարոտել եք, թե չէ։ Ես գալու եմ ամեն համերգին էլ։ Կամ մարդիկ ոնց չէ, այսինքն դուրս են գալու նախագծից ու տենց անտարբեր բան, կամ որ սրտացավ մինչև վերջի պահը մասնակցում են, գալիս են։ Չէ, հաստատ գալու ենք։ Մոտիկացիա երեխաների հետ։ Ընկերությունը կարել։ Չէ, հաստատ գալու ենք, մինչև վերջել կգանք, ինչքան հնարավոր լինի, եթե աստվաշանի վատ բաներ տեղի չունենա, կգանք միշտ ենք մեր ընկերների կողքին։ Իսկ ինչ կասեք, օրինակ, մեր մասնակիցներին։ Խորհուրդ գուցե կամ։ Խորհուրդ։ Կավակի ինչ կուզենք ասել։ Ուղղակի կամ արդեն հաջողություն ու սենց մի բաներ կասեմ, թող բոլոր են մարդիկ, ովքեր հանկարծ որ դուրս կգան նախագծից, թող իմ նման թեթև մտածեն, էլ այդ ամեն ինչ ասած։ Ու շատ թեթև տարա։ Հա, ես ասենք թեթև տարա, ասենք բեմի վրա կանգնած, ես այդքան չհուզվեցի ճիշտ ասած, որ ասեցի։ Արի, բայց անկեղծ, դա անկեղծ էս թեթև տարա։ Հա, անկեղծ թեթև տարա։ Դեռ դերասան ես, կարող ներսի օգնում ես, նեղված էլ, բայց ճիշտ էլ որ չէ, նորմալ է։ Չէ, անկեղծ այդքան թեթև տարա, բայց որ համերգը նայեցի արդեն այդ վերջում, որ ցույց տվեցին մի քանի կադր մեր անցած ճանապարհից, ունեց երաշխություն էր դրել ռեժիսորը, այդ պահին ավելի շատ ուզվեցի ճիշտ ասած։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ կուզենամ տեսնեմ չորրորդ գալա համերգին դահլիճում նստած։ Ես դահլիճում չեմ նստի։ Դահլիճում չեմ նստի, բայց ինքը չի կարամ։ Բայց բան, կլնեմ կուլիսներ անկերներից ողքին, հա։ Հա։ Ձեզ հաջողություն։ Մերսի։
Իսկ ես ասեմ, որ 4-րդ գալահամերգին մեր մասնակիցները պարելու են ջայվ և տանգո։ Մինչ մեր մասնակիցների հետ զրուցելը, առաջարկում եմ մի փոքր պատկերացում կազմել ջայվի մասին։ Գնացինք։ Ամերիկական բար է և առաջացել է ռոքնռոլից, սվինգից, շատ աշխույժ բար է։ Թեթև, արագ, ռիթմիկ, ուրախ երջանիկ բար։ Ջայվի մամա սվինգա, եթե դու կարողանում ես դա քոմարն ու ինչ-որ արտահայտես, ուրեմն ջայվի մեջ պրոբլեմ չունես։ Սվինգը չգիտեմ հայերեն որնա։ Ջայվի մեջ ամենակարևոր բանը, որ ես հասկացել եմ, դա եղել է ժամանակի արագության գիտակցումը։ Եվրոպական և լատինամերիկյան բարերի մեջ շատ ամենադժվար բարն է ինձ համար, ամենայդեպս շարժումները շատ պիտի հստականես ու եթե շփոթվեցի լրիվ բարը, ասենք, էլ չի ստացվի։ Ջայվ թարգմանաբար նշանակում է քմծի ծաղ։ Այդ բարը հորինել են սևամորդները, որտեղ ծաղրել են եվրոպացիներին, երբ որ իրանք պարել են։ Այդ ծաղրանքների արդյունքում ստեղծվել է այս բարը։ Ու ամենահետաքրքիր բանը, որ ջայֆի մրցույթներում հաղթողը ոսկե մեդալ կամ պատվոգիր չի ստացել։ Իրանց մրցանակը եղել է կեքս։ Վեհություն կար պահվածքի մեջ, պրոֆեսիոնալ։ Լուսինե և Ռոբերտ, ոնց եք, ոնց հատրամադրությունը։ Շատ լավ։ Լավ։ Եթե նկատել եմ, ձեր մոտ իրոք միշտ լավ տրամադրությունը։ Բարձր հատրամադրությունը։ Փորձերի ժամանակ անկախան, դա շատ լավ այդ։ Շատ լավ բարեցիք նախորդ համերգին, իրոք Լուսինե շատ զգացմունքային էր, դա ինձ թվում է բոլորը նկատեցին։ Ինչո՞վ է պայմանավորված այդ տրամադրությունը։ Շատ ինչ-որ բանով պայմանավորված չէ, ուղղակի ասենք երաժշտությունը զգացել էի ու ներքուստ ես ապրում էի այդ ամենում, հենց թվում է, այո, բեմադրությունը հասկանալով արեցինք ամեն ինչ, երևի այդ պատճառը, որ կարողացա նորմալ ներկայանալ և զգացմունքային։ Այս շաբաթ ինչ եք վարելու, ջայվ թե տանգո։ Ջայվ։ Ջայվ։ Դուք ուզենայիք տանգո։ Ոչ, ջայվ հետը նոր տանգո։ Ջայվ հետը նոր տանգո։ Ամեն ինչ իր ժամանակ։ Ստացվում է։ Ջայվը։ Շատ լավ։ Շատ շատ ստացվեց մեզ, ավելի հեշտ ստացվեց, քան սպասում էի ես։ Ռոբ, ընդհանրապես գոհ ես Լուսինեից։ Շատ, շատ գոհ ես։ Բացի պարային բաները, ասենք, որպես անձնավորություն նաև շատ եմ սիրում։ Ահա։ Իսկ շուտ ամբրն օրինակ։ Հա, երբ որ ինքը շատ կենտրոնացած է լինում, միանգամից վերցնում է, բայց հաճախ ծրված է լինում մտքերով, կամ ասենք երկի մասին է մտածում, չգիտեմ, տարբեր, բայց երբ որ կենտրոնացած է, միանշանակ շուտ ամբրնում է։ Նախորդ փորձի ժամանակ նկատեցի, որ շատ հարմոն է իր նվագում, եւ հիմա նկատեցի, որ Անբաժան եք է նարձելի համիշտ։ Ձակն է, էլի։ Ոչ է թոնք է, դենց պոնքը պոքր անկեղ չէ տեսի։ Միչինը չունի ես եմ նվիրելու։ Լավ, գոն է մի բան էլ, որտև… Ես իրականում չեմ նվագում, ակրիները եմ ստացել։ Դե համենանդեպես լավ, լավ ես նվագում։ Շատ եմ սիրի։ Դե մի փոքր ու հեռուստայի տողը տեսնի, որ իրոք համեստություն ես ամբ, ավել նվագում։ Մի փոքր մի բան։ Շատ փոքր լինում, էլի նվագել, ես չեմ կարողանում դեռ։ Այսքան միշտ ցենց ուրախ անցնում ձեր փորձերը, հա՞։ Հետաքրքիր ուրախ։ Ռոբիս, կարող եմ օրել դու սովորես երգել եւ սկսեք պարել, նվագել նախագծում եւ երգել միաժամանակ։ Շատ ուզում եմ, ուղղակի այդ ձայնը չունեմ էլի ես։ Բայց ստացվում է մոտը։ Հա։ Հա, ես խոսք եմ տվել, եթե հասնենք ֆինալ, Ռոբի հետ երգելու եմ։ Անպայման դու հետ ենք սարքելու եւ երգելու ենք։ Ես ձեզ քեզ խոսքա տվե, որ
անկախ նրանից ոնց կընթանա, մենք պարել ենք մի անգամ մրցույթ։ Ա, ճիշտ է։ Ռուսն արդեն ունի կան պարել մրցույթ։ Եղավ որոշակը։ Այո։ Որոշել են մարտի։ Ու շատ ճիշտ են։ Դες հաջողություն եմ ախ։ Շնորհակալություն։ Մի քանի րոպեից կրկին կվերադառնանք կանաչ սենյակ, այստեղ կլինեն Ալան եւ Գոգան, իսկ այս պահին Գովաստ Շանթի եթերում։ Մինչ Ալա եւ Գոգայի զրուցելը տեսնենք, թե ինչ է իրենից ներկայացնում տանգոն։ Ինձ թվում է տանգոն սիրո պար է, երկու սիրող սրտերի եւ նրանց մեջ պայքարել կա նաեւ։ Դապես տանգոն ասում են, որ հրաժեշտի պար է, եւ ապելություն կա, եւ սեր, եւ կորուստ։ Տանգոյի բարդությունը հիմնականում շեշտերի ու երաժշտության կառուցվածքի մեջ է կայանում, ու եվրոպական բոլոր մնացած պարաձևերից տարբերվում է նրանով, որ բոլոր քայլերը գնում են կրունկից, ու շատ դժվար է անընդհատ կենտրոնանալ այդ կրունկների վրա, ու ամենակարևորը ծնկները, որ անընդհատ պիտի ծալված լինեն, ձգված չպետք է լինեն։ Տանգո պարը, քանի որ համարվում է ինքը մահվան պար, այսինքն մենամարտել են տղամարդիկ կանանց համար հնուց եկած, այդ պատճառով տանգո պարը մի քիչ պահանջում է համ շատ ուշ պարի մեջ, համ պահանջում է այդքան կիրք, որ կարողանաս այդ դրա համար դու կրվես։ Ռուդոլֆ Իննը Վերթուհի Տաս Գագի Ինը Գրիգորի Տաս Ե Ալա եւ Գոգա Ալա եւ Գոգա ո՞նց եք այդքան բարձր գնահատականներից հետո Շատ լավ Շատ լավ էինք զգում իհարկե այդ պահին բայց հաջորդ իսկ պահից սկսած իմ մոտ միշտ այդպես է ես նույնիսկ ներկայացում, որ խաղում եմ, շատ լավ է անցնում հրաշալի բարձր տպավորություններով, միշտ մտածում եմ, որ վարակույրը փակվեց ու արդեն այդ պահից սկսած մտածում եմ հաջորդ ներկայացումը երբ պետք է լինի, որ նորից այդ զգացողությունը, այդ ոգևորությունը ապրեմ, այդ էներգիան տամ ու նորից ստանամ հանդիսատեսից։ Իսկ գնահատականների հետ ինչ որ կապված է, ես ողջունում եմ բոլոր այն ժյուրի անդամներին, ովքեր ասում են ինչի համար են ցածր նշանակում, սխալներն ասում են եւ նշանակում են, որովհետեւ դու կարող ես գալ, որ դու շշմելու պարեցիր, բայց քեզ ասում են, որ դու ես ինչ-ինչ սխալ ես արել, դու սկսում ես մտածել դրանց մասին։ Լավ, ես համերգ ինչ եք բարելու։ Արդեն բեմադրել եք բարը։ Բնականաբար բեմադրել ենք։ Տանգոն ստացվում։ Ինձ թվում է գլուխ չգովամ, տանգոն պետք է վստացվի ամենանավով, որովհետև փորձել ենք մաքսիմալ ինչքան հնարավոր է ճիշտ բեմադրություն դնենք եւ ճիշտ պար։ Շատ լավ կստացվի, համոզված եղեք։ Հա, ես էլ եմ այդպես կարծում, իսկապես շատ ենք մտածել երկուսով այս դեպքում, որովհետև եւ դերասանական խաղն է այստեղ շատ կարևոր, եւ երկրորդն էլ, քանի որ միքսում ենք, չէ՞, արգենտինյան տանգոն եւ եվրոպական տանգոն, ու այսինքն այդ անցումն էլ է շատ կարևոր, այս արդեն ես Ես զգամ, ես պարագայով, ես պարագայով։ Գոգան սուսուպոս նստած, այո, ալան պրոֆեսիոնալ բան է այդ։ Գոգան, այո։ Համաձայն։ Ես պարագայով, ես պարի մեջ կոնկրետ պարուին ինքն է, ես չպարողն եմ, որովհետև մի քիչ դերասանություն եմ վերցրել իմ վրա, ավելի շատ ինքն է պարում, դրա համար ես լրել եմ շրջանի քաղաքը։ Գոգ, բայց ես դիմա սովորելու բան կա, նայ, այ դու ասեցի, դու դերասանություն, իսկ պետք է օգտվեք այդ բանը։ Բնականաբար տեղեր կան, որտեղ ալան, ասենք, ուղղություն է տվել, ասել այստեղ խոսեր, օրինակ, սենց արի, սենց գնա, ստեղ սենց արա, դեմքի արտ այդ սենց լինի, որը շատ օգնել է բնականաբար։ Դրա համար ինձ թվում է, ես պարի ելույթի ժամանակ երևի ես դերասանը կլնեմ ինքը պարվի։ Այդպես։ Ահա, թատրոնի դերասանու ես, հա, փորձեր, ներկայացումներ, օրը ո՞նց ես դասավորում, որ հա, թատրոն եւ նախագիծ, այ որ հասնես։ Բարդ հարց եք տալիս։ Ոչ, բան չտուժի։ Մի քիչ ավելի հեշտ հարց որ տայր Գրիշան ջան, ավելի։ Ես բարդ հարցեր եմ ուզում։ Չէ, իրականում ես շատ շնորհակալ եմ իմ թատրոնի ղեկավար Սոսարքսյանից, տնորեն Վարդանից Մկրչյան, բոլոր իմ գոլեգաներից, Խմբի վարիչ գարաններից Անդրեասյան, որոնք
Ինքան են ինձ ոգևորում իմ այս մասնակցության համար։ Ամբռնումով են մոտենում։ Ամբռնումով են մոտենում, իհարկե ես չեմ ուզում նրանց այսպես ասած լավ վերաբերմունք չարաշահել, որտեվ ես հասկանում եմ, որ թատրոնում ես ծանրաբեռնված եմ իրոք, շատ ներկայացումների մեջ եմ զբաղված եւ պատրաստում են հերթական ներկայացումները, բայց փորձում եմ համատեղել, փորձում եմ գոնե ժամանակի մեջ ճիշտ տեղավորվել, որ կարողանամ հասնել։ Ու կկարողանաս։ Իհարկե, աշխատում եմ դրա համար։ Ձեզ հաջողություն եմ ախտ։ Շնորհակալություն։ Պարահանդես նախագծում երկու ոճաբան է աշխատում։ Ամեն շաբաթ բոլոր մասնակիցների համար հատուկ հագուստ է կարվում։ Տեսնենք նրանց աշխատանքը, որից հետո կզրուցենք այստեղ։ Գնացինք։ Պարանդես նախագծի ոճաբաններ Հասմիկ Բաղդասյան եւ Գայանե Իսկանդարյան։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Ողջույն, լավ ենք։ Դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Նորմալ։ Ինձ շատ է ներքրում եւ համոզված եմ նաեւ հերոստայտողին նույնպես։ Ո՞նց եք որոշում որ զույգի համար ինչ հագուստ հա պատրաստել։ Ո՞նց եք կատարել։ Բնականաբար զրուցում ենք նախ եւ առաջ ցանոթանում ենք շաբաթվա թեմային։ Որ թեմայի մեջ են լինելու։ Հիմնականում երկու տեսակի պարեր են լինում, եւ պարեհանդեսային եւ լատինամերիկյան։ Ըստ բեմադրության, ըստ երաժշտության, նաեւ բեմադրողի նախասիրություններն են հաշվի առնում, բնականաբար նաեւ մարմնի կառուցվածքը, ով ինչ կոմպլեքսներ ունի, ով ինչ կարելի ասել թերություններ ունի, ծածկելու, առավելությունները բացելու, հետո էսկիզը արվում ու ըստ էսկիզի արդեն ձևում է հագուստը, գույնն է որոշվում ու սկսվում է աշխատանքը արդեն ամբողջ շաբաթվա համար։ Պարզ է, հագուստի գույները ո՞նց եք ընտրում։ Հա, գույները անպայման ելնելով նաև հեռուստատեսության ոճից, դե լավել ճոխի, չէ՞։ Հեռուստատեսության ավելի գույներից, որոնք որ ավելի եթերային են, որոնք ավելի հետաքրքիր են, դե Շանթը ինչպես հայտնի է ունի իր նախընտրած գույները, մենք էլ փորձում ենք դուրս չգալ այդ շրջանակից, որպեսզի տարբերությունը եւ ոճով եւ գունային առումներով համապատասխանի, լիարժեք համապատասխանի Շանթին։ Կան որ մասնակիցներն ասում, այ ուզում ես ինչ գույնը կամ ուզում այսպեսի բան, երևի կան, չէ՞, այդպիսի մասնակիցներ, հաշվի առնում ենք։ Բնականաբար հաշվի ենք առնում, եթե զգում ենք, որ ինչ-որ մի բան կարող է եթերով լավ չնայվի, բնականաբար արդեն չենք թողում։ Աշխատում ենք այնպես անենք, որ իրենց չնեղացնենք, բայց նաև մեր ուզածով լինի։ Հասկացա։ Կա որևիցե գրականություն կամ աղբյուր, որտեղից հա օգտվում եք, այսինքն հագուստի կապված է ինչ-որ ինֆորմացիա, որտեղից քաղում եք, այդպիսի բան թե չէ։ Դե, ընդհանուր առմամբ կա, իհարկե ճանոթ ենք այդ ամենին, կան ստանդարտներ, որոնք որ պետք չի անցնել, այ օրինակ կա որ հենց կոճից ներքև անցնել պետք չի, որտեղ պարելի նախանգարում։ Նայած։ Իհարկե աղբյուրներից օգտվում ենք։ Պետք է ճանոթ լինենք, որպեսզի գրակետ մատուցենք, այո, հեռուստադիտողին էլ հաճելի լինի այդ ամենը նայելը։ Մեկ շաբաթվա ընթացքում 12 զույգի համար զգեստ պատրաստել կարելը, ինչ թիմա հեշտ չի, ամենայն դեպս, եւ ինչքան գիտեմ, նույն հագուստը չի կրկնվում։ Ահա։ Հա։ Բնական։ Համեստորեն։
Շատ դժվար աշխատանք է իսկապես։ Մոտավոր 3-4 օրվա ընթացքում բոլոր հագուստները կարվում են, պատրաստում են, իմի են բերվում։ Մեր բախտը բերելա, որ մենք աշխատում ենք պրոֆեսիոնալ դերձակների հետ, որ մի խոսքից հասկանում ենք իրար, նույնիսկ հայացքից, ու արագ-արագ այդ խմբակային աշխատանքա, որ մեկը էսկիզա անում, մյուսը արագ ձևում է, մյուսը վրայի դեկորացիաներն է անում, ձեռքի աշխատանքները, ու բնականաբար արդեն կոնկրետ ժամային հատված չունենք։ Ինչքան որ օրվա մեջ ստացվեց, այսինքն կարող է միջև ուշ երեկո, ուշ գիշեր մենք աշխատենք, որ հասցնենք մեր բարողների համար։ Դե հաջորդ համերգին ջայվ եւ տանգո։ Ինչ գույներ եք տեսնում, ինչ ոչ։ Դե տանգոն ինքնստինքյան թելադրում է իր գույները, իր ոճը, ավելի այս համերգը երևի գույներից քիչ ավելի շատ ախրոմատիկ տոների մեջ կլինի։ Ջայֆն էլ էլի փայլուն, պայծառ, բայց էլի գույները շատ վառ չեն լինի, էլի ըստ բեմադրության կլինի։ Այսինքն այս համերգը հաստատ կտարբերվի մյուս համերգներից։ Ախրոմատիկ, այսինքն ախրոմատիկ, այսինքն սպիտակից դեպի սև գնացող երանգները, սպիտակ, մոխրագույն, սև ու ընթացքում իր այդ բոլոր գույները։ Իսկ մեզ հայրիս մոտի գույներ ալինելու սև ես սպիտակ։ Իմ հյուրերն էին մեր նախագծի ոճաբաններ Հասմիկ Վաղդասյանը և Գայանե Իսկանդարյանը։ Ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Ահա եւ վերջ, վաղը չմոռանաք դիտել մեր 4-րդ գալա համերգը, իսկ մեր հաջորդ օրագիրը, հիշում եք, 2 շաբթի ժամը 16:50-ին։